Taylor Swift has hit yet another milestone. She's now officially a billionaire. The American Նրանց միացավ նաև աշխարհահռչակ երգչուհի Taylor Swift-ը։ Ամերիկյան հեղինակավոր Forbes ամսագիրը հրապարակել է 2024 թվականի ամենահարուստ միլիարդատերերի ցանկը։ Swift-ն այս անգամ Forbes-ի ընտրյալների շարքում է իր ունեցած 1.1 միլիարդ դոլարով։ Աշխարհի ամենահարուստ մարդկանց ցանկում կան նաև հայեր։ Ռուս գործարար Սերգեյ Գալիտսկի Հարությունյանը իր ունեցած 3.3 միլիարդ դոլարով 991-րդ հորիզոնականում է։ 3 միլիարդ դոլարով հաջորդում է արգենտինաբնակ Էդուարդո Էրնեկյանը, հայտնվելով 1104-րդ տեղում։ Ըստ Forbes-ի 2.9 միլիարդ դոլարով տաշիր ընկերությունների խմբի սեփականատեր Սամվել Կարապետյանը 1143-րդ տեղում է։ Նույն հորիզոնականն է զբաղեցնում նաև 2.9 միլիարդ դոլարով ռուսաստանաբնակ մեկ այլ գործարար Ալբերտ Ավդոլյանը։ Ռուս գործարար ազգությամբ հայ Անդրեյ Անդրեևը, Անդրեյ Հենրիկ Յոհանջանյանը 2.1 միլիարդ դոլարով հայտնվել է 1545-րդ տեղում։ Ամերիկաբնակ հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը 1.7 միլիարդ դոլարով 1851-րդ տեղում է։ Արտյոմ Խաչատրյանը 1.6 միլիարդ դոլարով 1945-ում։ Ամերիկաբնակ գործարար Նուբար Աֆեյանը 1.1 միլիարդ դոլարով 2152-րդ տեղում է։ Ռուբեն Վարդանյանը 1.1 միլիարդ դոլարով զբաղեցրել է 2545-րդ տեղը։ Ազգությամբ հայ միլիարդատերերից ամենաերիտասարդը Քիմ Քարդաշյանն է, ամենատարեցը 91-ամյա Էդուարդո Էրնեկյանը։ Ռուբեն Վարդանյանը հավանաբար Forbes-ի հրապարակած ցուցակում միակ միլիարդատերն է, ով գտնվում է անազատության մեջ։ Ըստ Forbes-ի աշխարհի ամենահարուստ մարդը ֆրանսիացի է։ Լուի Վիտոն, Քրիստիան Դիոր ու մի շարք այլ հայտնի ապրանքանիշների սեփականատեր Բերնար Արնոն Forbes-ի բիլիոնատերերի ցուցակում զբաղեցրել է առաջին տեղը։ Նրա ունեցվածքը ըստ Forbes-ի 22 միլիարդ դոլարով ավելի շատ է, քան 2023-ին։ Նրան հաջորդում է Իլոն Մասկը 195 միլիարդ դոլարով։ Երրորդ տեղում Amazon-ի հիմնադիր Ջեֆ Բեզոսն է։ Նրա ունեցվածքը 194 միլիարդ դոլար է։ Ընդամենը 1 միլիարդ դոլար պակաս Իլոն Մասկից, նա երրորդ տեղում է։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի Ձայն, Նյու Յորք։